Ուրեմն կառավարության որոշումը, որ արտադրական տարածքները երկու կողմանի սնուցման ճանապարհ պատունեն ազգային ժողովով հաստատված։ Մենք օգտագործում ենք այս ճանապարհը, պրամիժուտշնի մտնում են մեքենաները դուրս են գալ, այսօր հայտնվել են բլոկադայի մեջ։ Մնացած սեփականատերը տարածքի վերջում են, լրի փակված վիճակը։ Ես այսօր չեմ հասկանում, ոչ մի հայ, ոչ մի մարդկային տեսակ ունեցող մարդ էսպիսի բան կյանքում չէր անում։ Սա միայն կատեգորիայ է Հարությունյան Միշայի մոտ, հարևանը հարևանի դիմաց էս բանը չէր անում։ Հիմա այսինքն դուք մենակ կարողանում եք էս պահին օգտվում, փուրերը գալուց շատ մեծ տանջանքներ են քաշում, որտեվ առաջ փուրերը գալիս են էս կողմը կանգնում են, պտտում, մտնում են տարածքների մեջ, արտադրած տարածքների մեջ։ Մենք 4-ս հայտնվել ենք էս վիճակի մեջ, 4-ս, եւ երկրորդը այսօր Մետեքսի տերը չի օգտվում այս ճանապարից, ունի ինքը ճանապարհ Արցախի վրայից, այս ճանապարհը ընդհանրապես չի օգտագործում, բայց ինքը այսօր սարքելա բլոկ։ Հիմա այնտեղ փակած է, չէ՞, գնանք դերին։ Փակած է, հա։ Սա գիշերն արին դահակից հետո, դահակի իպարտականությունը չկատարելու։ Ցտրեմ, փակած է այն կողմից, որ չկարանանք այն կողմից մտնենք։ Եվ փակած ամենավերջում Ամերիկայի ներդրողի ճանապարհը մոտեցում չունի իր տարածքին։ Այս սաղ իրանք են փակի։ Սաղ իրանք են փակի, այս արտադրական տարածքը բավական մտք չունենք, որ մտնենք։ Արևանի մուտքով ենք մտնում եկել։ Հա, բայց աստված չանի, հիմա ասենք հրդե բան բռնկվի։ Չեն կարա ոչ մի բան։ Ո՞նց է գալու։ Վերտալյոտով։ Չեն կարա ոչ մի բան անել։ Ինչն է պատճառը, որ երկար տարիներ դուք ձեր կողմից սեփականություն հանդիսացող տարածքում ազատ տեղաշարժվում եք, գործողություններ եք իրականացնում, ու հիմա, այսպես ասած, բլոկադայի եք ենթարկվել, ում կողմից եւ ինչի համար եւ ինչքան ժամանակ։ Ճանապարհները հանդիսանում են ընդհանուր օգտագործման ճանապարհները։ Մենք 4 սեփականատերեր օգտվել ենք այդ ճանապարհներից, ունենք սև սպիտակի վրա գրած գրություն։ Տիկին Կիրակոսյանին բանը քաղաքաշինության նախարարությանը ուղարկված գրությունը, գրության մեջ գրած է, տվյալ ներկա ճանապարհները այսօր հանդիսանում է ընդհանուր օգտագործման ճանապարհ, վաճառքի ենթակա չի։ Սա միմիայն կարող ենք մենք սեփականացնել 62-րդ հոդվածի կետով սեփականատերերի համաձայնության դեպքում։ Հարցը հիմա հանդիսանում է նրան, որ Մետեքս սեփականատերը մեզ ենթարկելա բլոկադայի, հաշվի չառնելով դատարանի վճիրը։ Քանի որ ունեն դատարանի վճիր, որ իրավունք չունեն այդ ճանապարհները փակեն, իրավունք չունեն աշխատանքներ կատարել, արեցին աշխատանք, քաղաքապետարանի արձագանքող խումբը եկավ, արգելեց, տեսանել չեն կարող անեն, գիշերը բերեցին բրիկետները շարեցին։ Մենք հիմա հայտնվել ենք շատ դժվար վիճակի մեջ, չեն կարող օգտվենք այդ ճանապարհներից։ Սեփականատերերից մեկը Ամերիկայի քաղաքացի է, որ ներդրում է արել, հասցրել արդեն վերջնակետին։ Բոլորս հայտնվել ենք բլոկադայի մեջ։ Ես դիմում եմ, չգիտեմ, հանրապետության նախագահին, որտեղ նախագահի անունն է շեշտվում։ Շեշտվումը մենք նախագահի մարդն ենք։ Չհասկացա, հանրապետության նախագահն այսօր 5 հոգու նախագահ է, մենք ենք ընտրել, մենք ենք այս հանրապետության ժողովուրդը, ոչ թե Միշան։ Եվ հարցա ցակում այս պետ գույքի տակ գտնվող այս ճանապարհը 2011 թվին ոնց է հայտնվել լոգիստիկի սեփականության վկայականի մեջ։ Եվ երկրորդ հարցն եմ ուզում տամ, ոնց եղավ լոգիստիկ փակ բաժնետիրական ընկերությունը, փակ բաժնետիրական ընկերությունը ճանաչվեց սնանք, 40 տարի աշխատել եմ ստեղ, մազեմ սպիտակացրել, գիտեմ Պորտուգալիայից միջև բան, ճանաչվեց սնանք, միլիոնավոր դոլարներ թալանվեց, էկոնոմիկայի նախարարությունը փակեց իր աչքերը, հանձինս առևտրի բաժնի պետ Քոչարյան Գագոն, որ կուրատորն էր հանդիսանում լոգիստիկ կենտրոնի,
թալանեցին, փոշիացրեցին, թալանի արդյունքում օգտվեց Արեշի շուկան, որ սեփական շենքերի մի մասը այսօր գտնվում է ծածկի տակ, մնացածը Հաստոցից միջև կահույք սեփական կայք այսօր փոշիացվել է։ Լոգիստիկի տնորեն Հարությունյանը այսօր գտնվում է հովանավորության տակ, Մետեքսի տնորեն սեփականատերն Միշայի մոտ։ Նա ոչ թե պետք է գտնվի նրա հովանավորության տակ, այլ նա պետք է գտնվեր կալանավայրերի վարչությունում։ Ես դիմում եմ ամբողջ ղեկավարությանը։ Այս թալանի արդյունքում ով է կանգնած եւ թալանվելը այնպիսի բաներ հաստոցներից սկսած, կրաններ այսօր թալանվել, կրաններ չօգտագործած։ Այդ կրաններից մնացել է երկու հատ թուղթ, այսօր այդ երկու հատ թուղթը հայտնվել է Միշայի ձեռքում, թուղթը կա, կրանը չկա։ Մարդ ա ուղարկել է գինգոտ, ասում ա գնացեք ասեք, որ այդ կրաններն իմնա։ Դիմում եմ Միշային, կիլոմետրներով վագոն ես ծախե, այդ դակումենտները մոտը տա, գնա մտի ռուսական դեպարտամենտ, ասա, որ ես վագոնների թուղթ ունեմ, վագոն չունեմ, այդ վագոններն իմնա։ Դիմում եմ նախագային, հավատացել եմ իր կարգախոսին, որ ձեզ ապահովել եմ լավ ապահով երկիր, որն է այս ապահով երկիրը, եթե չունեմ ապահով ճանապարհ։ Շատ ներոսուն, կարող եք ասել Միշան ով է, ազգանունը ու ով է։ Հարությունյան Միշան հանդիսանում է Մետեքսի սեփականատերը, դահակի ներկայ ղեկավարը հանդիսանում է քրոջ տղան, դահակի ծեկան, դատարանի վճիռը, որ ի կատարած էին, եկան մտան իմ մոտ, ներկայացան, ասացին, որ դահակի աշխատողներն են, գնացին, որ Մետեքսին լոգիստիկին զգուշացնեն, այս աշխատանքը չեն, էլ իմ մոտ չմտան։ Պարզվեց, որ դահակից Միրանի կառույցից զանգել են, ասել են, ում մոտ եք մտել, Միրանի քերինը ֆարսաժ արեցին միջև դահակ։ Դիմում են դահակի ղեկավարին, դահակը չի ստեղծվել միայն իր քերիների, հորքուրների, հորեղբայրների անօրինականությունը ծածկադմփոց անելու համար, դահակը ստեղծվել է պետության համար, պետության շահերը պաշտպանելու եւ մեր քաղաքացիների շահերը վերջ պետք լինի սրան։ Ես դիմում եմ հանրապետության նախագահին, ձեր կողքից մաքրեք սրանց, մեկը կանգնենք ձեր մեջքին, դու կանգնեք մեր մեջքին։ Հանրապետության նախագահն այսօր ունի այդքան բան, ինչքան ունի Հարությունյան Միշան, մասիսից սկսած կենտրոնի դեպարտամենտներով միջև Ամերիկա։ Այսօր լոգիստիկ կենտրոնը առել է Փակբաժնետ իրական ընկերությունը, առել է $140 միլիոն, $140 միլիոն 5 հեկտար հողը իր ամեն կառույցներով, շինություններով։ Դուք նշեցիք $140 միլիոն, թե դրամ։ $140 միլիոն դրամ։ Իսկ ես այսօր առել եմ իմ այս շինությունը $100 միլիոնով։ Դուք պատկերացրեք, ես առել եմ 6500 քառակուսին $100 միլիոնով, ինք առել է 5 հեկտար հողը իր ամեն ինչով $140 միլիոն դրամով։ Այսինքն դա կազմում է այսօրվա երևի իր քշած մեքենաների գնին։ Ինչքան աշխատատեղեր դուք ունեք, ինչքան մարդիկ են աշխատում ձեզ մոտ։ Մեր մոտ աշխատում են այսօր մոտորապես երևի 20-25 աշխատատեղեր են։ Մենք ներմուծումներ ենք անում, մենք մեր ջորա ստեղծել ենք մեր աշխատատեղերը։ Մենք աշխատում ենք օրինական դաշտում, մենք չենք արել անօրինականություններ։ Միշայի նման ես չեմ ժողովրդի վերջի ալյումինի կաստրուլկեն կոպեկներով առել։ Ես պարզ ճակատով կարող եմ հանրապետությունում մանգամ, որտեղ 40 տարես բազայում եմ աշխատել, 20 տարեկանից այսօր 60 տարեկան եմ։ Աշխատել եմ շատ բարձր աստիճանավոր ղեկավարության հետ, ես այսպիսի բան չեմ տեսել։ Մարդիկ դարել են էժան, հակուսները թանգ են, մեջի մարդիկ էժան են, հերիքա, մենք կշտացել ենք։ Լավ, հիմա ձեր հետագա քայլերը։ Մեր հետագա քայլերը, մենք դիմում ենք հանրապետության նախագահին, կատարվել է այստեղ անօրինականություն, մենք ունեցել էինք գրություն, պետ գույքի մոտ կա այս գրությունը, մեր Կարինե Կիրակոսյան այդ գրությունից հետո կասեցրեց ճանապարհների վաճառքը, որտեղ համոզվեց մասնակիցների պատասխանը Քաղշինի կոմից, սև սպիտակի վրա գրածա, որ այս ճանապարհները վաճառքի ենթակա չի, սա միայն կարող է սեփականացվել սեփականատերերի համաձայնության դեպքում։
Սա ոտնահարվել է ներկա գույքի, պետ գույքի ղեկավարության կոմից, 2011 թվականին իր տարած այս ավտոճանապարհները գտնում էր պետ գույքի տրամադրության տակ, ոնց եղավ 2011 թվականին թռավ մտավ լոգիստիկի սեփականության վկայականի մեջ, ես շատ լավ գիտեմ, որ ուտեք կադաստրնել եմ, մտե ասում են, դե ինչ անենք, այս առու վաճարքը, որ 140 միլիոնով վաճարվել է, կա կեղծի, վաճարվել է, փակ, փակ են արել այդ վաճարքը, ոչ մեկը չի մանա, փակ ուղակի վաճարքի ձևով վաճարվել է Մետեքսին. Ինչ չեք կարծում, որ նույն ձեր նշած անձիկ, մասնավորապես ԴՀԿ-ի պետը եւ իր ազգականը, ասենք, շահարկում են հանրապետության նախագահի անունը։ Ես համոզված եմ, ոչ թե 1%, 99% չէ, 100%-ով համոզված եմ, որ նախագահ սրանից տեղյակ չի։ Հայաստանի Հանրապետության Պաստաբանների պալատի անդամ եմ, Պաստաբան Վահե Մնացականյան, ներկայացնում եմ ես գործով Մոմզավ ՍՊ-ի շահերը, ստեղծված իրավիճակում իմ վստահորդների շահերը պաշտպանելու համար մենք համապատասխան հայցադիմում ենք ներկայացրել վարչական դատարան, որտեղ վիճարկվում է արդեն Մոնձավ ընկերության տնօրենի կողմից նշած այդ սեփականության իրավունքի պետական գրանցման օրինականությունը։ Մենք համապատասխան հայց ենք ներկայացրել, այդ հայցի հետ միաժամանակ նաև կիրառվել է դատարանի կողմից հայցի ապահովման միջոցներ, որով արգելվել է ընդհանուր օգտագործման ճանապարհի ճանապարհը փակել, ինչպես պատասխանողների կողմից, այնպես էլ երրորդ անձանց կողմից, այսինքն որևէ մեկը իրավունք չունի մինչև դատարանի վերջնական վճռի կայացումը, իրավունք չունի այդ ընդհանուր օգտագործման ճանապարհներում ճանապարհները փակի եւ խոչընդոտի այդ ճանապարհների ճանապարհներով մեքենաների ընթացքը։ Սակայն չնայած որ մենք ունենք որոշում, որը համապատասխան կատարողական թերթով մուտք է եղել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն, այնուամենայնիվ որոշումը չի կատարվում դատարանի կայացած որոշումը, համապատասխան ծառայությունը իր պարտականությունները չի կատարում, որևէ գործողություն չի կատարում, ավելին կարելի ասել, որ հովանավորում են, որպեսզի համապատասխան մարդիկ բերեն, փակեն այդ ճանապարհները ու առանց դատարանի ակտի պայմաններում մենք չենք կարողանում մեր իրավունքները, այսպես ասած, իրականացնենք եւ պաշտպանենք։ Հիմա կոնկրետ ձեր հետագա քայլերն եմ ես ուզում հասկանալ։ Իրավական առումով մենք համապատասխան այդ գործողությունները դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության վիճարկում ենք վերադասության կարգով, այսինքն բողոք ենք ներկայացրել ծառայության ղեկավարին, որպեսզի նա միջամտի, սպասում ենք պատասխանին, պատասխանից հետո, եթե բնականաբար շարունակվի նույն իրավիճակը, մենք հավանական է, որ կմտնենք վարչական դատարան, արդեն պարտավորեցնելով, որպեսզի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը իր վրա օրենքով դրված պարտականությունները կատարի։ Իսկ ինչ եք կարծում, ԴՀԿ-ն իր դրված իր աշխատանքները կկատարի, չէ՞ որ խոսակցություններ կան, որ նշված անձնավորության Միշա ազգանունը Հարությունյանի, Միքայել Հարությունյանի ազգականը ԴՀԿ-ի պետն է եւ բնականաբար դուք վիճարկում եք նրա կատարած գործողությունները իր ազգականի, նա արդյոք օբյեկտիվ։ Ես փաստաբան եմ, ես պարտավոր եմ ղեկավարվել օրենքով ու օրենքը ինձ ազգականների տարբերակման հնարավորություն չի նշում, դրա համար ես գտնում եմ, որ այո, ԴՀԿ-ի ղեկավարությունը, այնուամենայնիվ տեսնելով, որ իր աշխատողները չեն կատարում իրենց պարտականությունները, թույլ են տալիս օրենքի խախտումներ, բազմակի կմիջամտի ու կվերացնի։ Ինչ չեք ուզում դիմել արդարադատության նախարարին, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ։ Բոլոր համապատասխան մարմինները, բոլոր հնարավոր մարմիններին դիմելու ենք, բոլոր հնարավոր եղանակներով մեր իրավունքների պաշտպանությունը իրականացնելու ենք, սակայն այս պահին մենք պետք է սպասենք ԴՀԿ-ի ղեկավարության պատասխանին ու հույս ունենալով, որ նրանք կհասկանան ու կմիջամտեն։ Այսինքն կարելի ասել, որ չեք ընկնի հայտնի հերոսի Արթին Պապի օրը, որը նամակ էր գրում անընդհատ Ռուսաստան թագավորին,
ու սպասում էր պատասխանի, բայց չէ, իհարկե չենք ընկնի համապատասխան օրենքով սահմանված ժամկետում պատասխան չլինելու դեպքում արդեն մեր գործողությունները կլինի դրան համարժեք։